Շնորհակալություն զեկույցի համար, պարոն Մեսրոպյան, քանի որ մեր քաղաքացիները ամենօրյա ռեժիմով իրենց վրա զգում են ձեր կողմից նշված այդ ոլորտների ազդեցությունը, ուստի հարցս հետևյալն է, մեր օրյա պայմաններում շատ կարևոր է արևային էներգիայի ճիշտ եւ էֆեկտիվ օգտագործումը մեր երկրի էներգետիկ ապահովության համար։ Այս առումով ինչ վիճակ կա եւ ինչպիսի զարգացման դինամիկա գոյություն ունի ներկայումս։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Ղազարյան, ուրեմն արևայինում ունենք հետևյալ պատկերը, տեմպերը առաջանցիկ են, բայց հենց այդ առաջանցիկությունը նոր խնդիրների առաջ է կանգնեցրել հանրապետության ամբողջ էներգոհամակարգը։ Ինչ է նշանակում ասածս։ Մենք տվել ենք արևային էլեկտրական կայաններ կառուցելու լիցենզիաներ իրավաբանական անձանց եւ քաղաքացիներին, դրանք կառուցվել են շատ ավելի արագ տեմպերով, քան թե վերազինվել է բաշխման ցանցը կամ Հայաստանի էլեկտրական ցանցերը։ Եվ հետևաբար այս պահին ես տարբեր առիթներով արդեն բարձրաձայնում եմ այդ խնդիրը, ունենք ցերեկային ժամերին արևային էլեկտրակայանների արտադրանքի ավելցուկ, որը որ մեղմ ասած չգիտենք ինչ անենք այդ իմաստով։ Չգիտենք ինչ անենք էլեկտրական եւ էներգետիկական ռեժիմների կառավարման իմաստով, որովհետեւ այդ ավելցուկը արևային կայանների, իսկ ավելցուկ ասածը պայմանական հասկացողություն է, որովհետեւ ի տարբերություն ջերմային կայանների, ատոմակայանի, հիդրոկայանի, որտեղ որ կայանի բեռնավորումը եւ բեռնաթափումը իրականացնում է մարդը ինքը ստացած հերթապահի հրահանգով, արևային կայանների դեպքում դա չի լինում։ Արև կա, հզորությունը մաքսիմում, արև չկա, հզորություն չկա։ Եվ այդ իմաստով մենք արդեն ունենք մոտ 350 մեգավատ տեղակայված արևային էլեկտրոկայանների հզորություն եւ մոտ 450 մեգավատ նշեցի տանիքներին տեղադրված արևներ եւ այդ ավելցուկը ցերեկվա արդեն ստիպված բերում է նրան, որ մենք այսօրվա ռեժիմով արդեն ատոմակայանի մի էներգոբլոկն ենք, տուրբոգեներատորն ենք անջատել, Ռենկոն ջերմային էլեկտրոկայանն ենք անջատել, որպեսզի կարողանանք այդ ռեժիմները ճիշտ տանել, իսկ միակ տեղը, որտեղ որ այդ ավելցուկը կարող ենք առայժմ տեղավորել, դա Հայաստան-Իրան օդային գծով դեպի Իրան ուղարկելն է, որն էլ որ անսահմանափակ չի, 300 մեգավատ, 330 մեգավատ թողունակություն ունի։ Հետևաբար այս խնդրի կարգավորման համար առնվազն պետք են նոր լուծումներ, նոր հարաբերական, որովհետև արդեն դրանցից մեկը առնվազն տարիներ շարունակ իրականացվում է, դա Հայաստան-Իրան նոր օդային գծի կառուցումն է, որը կբերի նոր հնարավորությունների, որպեսզի այդ ցերեկվա ավելցուկը մենք կարողանանք Իրան ուղարկել։ Երկրորդ լուծումը դա կուտակիչ արևային կուտակիչ մարտկոցներով կայաններ ստեղծելն է մեր երկրում։ Ենթադրենք մի 400 մեգավատ ժամանոց կայան, որ կառուցենք, մենք ցերեկվա այդ ավելցուկը կարողանանք տեղավորել այդտեղ։ Եվ վերջապես երրորդ լուծումը, որ փորձում ենք այսօր արդեն գնալ դրան, սահմանափակելով այդ աշխատաժամերի քանակը, բերել նրան, որ քաղաքացիները սկսեն կուտակիչ մարտկոցներ տեղադրել իրենց արձագանք։ Շնորհակալություն, այդուհանդերձ լինելով ոչ մասնագետ, կարծում եմ, որ բնության կողմից ընձեռված պարգևը պետք է օգտագործել արդյունավետ։ Միանշանակ դա ռազմավարության նաև խնդիր է 2040 թվական մինչև ոլորտի զարգացման, այսինքն մենք ներկա պահին ունենք ներկրվող վառելիքով արտադրվող էլեկտրաէներգիայի 60%-ը ներկրվող վառելիքով է արտադրվում, այսինքն գազով եւ միջուկային վառելիքով, եւ այնտեղ առաջնահերթություն է տրված, որպեսզի այդ արևային ռեսուրսը կարողանանք մաքսիմում օգտագործել եւ գազային վառելիքից հատկապես կախվածությունը փոքրացնենք, ինչը որ բավական լավ այդ իմաստով արվում է, բայց իմ մատնանշած խնդիրներն էլ պետք է հասցնենք զուգահեռ վերացնել, որպեսզի կարողանանք այդ ամեն ինչը տնտեսապես շահավետ ցուցանիշներով օգտագործել։